Imagine, Sirok Osman Ben Adramadrel, Medina Mesoplanin, Yetut Rekshat Hakish Nekasin, Medina Mesoplanin, Medina Sovere Metatele Yerevanum, whatever Statele Chapunel, Lesvi Masnageti Bakalavri Kochum, Anute Terapopele Chaponia, whatever Sovorel, Herina Kavosh, Tohoku Hamasaranum, Statel Magistrosi, Pilusapalusan Doctor Kochumner. Մենք գրել իրատենախությունը կործացելով մեծական ճապոնական արխիվային նյութեր, այն ճապոներն է իրատենախությունը վերաբերում է առաջին աշխարհամարտի ընթացքում ճապոնիայի կողմից հայ փախստականների ընդունմանը եւ այդ գործում ծյան արբարի դերի։ Մենեն այժմ ամուսնու եւ մեկ տարեկան որդու հետ ապրում է ճապոնիայի Սենդայ քաղաքում եւ զբաղված է ապկարի կենսի եւ կոչնության մասին իրատենախությունը գրքի վերածելով մենեն խնդրեմ։ Շնորհակալություն Մարիամ։ Բարի երեկո բոլորին։ Հուսով եմ վայելեցիք ֆիլմը։ Նախ թույլ տվեք երախտագիտությունս հայտնել առաջին հերթին Աստղի Հովհաննեսյանին, Աստղի որտեղ է չգիտե։ Անչափ շնորհակալ եմ այս հիասքանչ գաղափարի համար եւ ինչպես նաեւ կազմակերպչական աշխատանքների համար։ Անչափ շնորհակալ եմ Սլավոնական համալսարանին, ինչպես նաեւ Ամերիկյան համալսարանին մեզ աջակցելու համար շնորհակալություն։ Բարև դեմոկրատիայի եւ աշխարհային մեզ այստեղ հյուրընկալելու համար շատ շնորհակալություն պարոն դեսպանջան Յամադային եւ պարոն Հայդեմյանին ժամանակ գտնելու այս շաբաթով եւ ներկա գտնվելու միջոցառման անչափ շնորհակալություն եւ առհասարակ շնորհակալություն բոլորին։ Այժմ ցույց տվեք անցնել մեր շատ սիրելի Դիանա Դադիկին։ Ես ինձ պետք է համապատասխան Դիանա Դադիկին։